Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներքին անվտանգության վարչության ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ բացահայտվել են ճանապարհային ոստիկանության ծառայյողի կողմից իր աշտոնիական լիազորությունները չարաշահելու և աշտոնիական դիրքն օգտագործելով խարդախության դեպքեր։ Մասնավորապես ներքին անվտանգության վարչության ծառայողների ձեռնարկած ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացվել է հետևյալը։ Մայիսի 26-ին ճանապարհային ոստիկանության ծառայող Զորտնոց Օթանովակյանի տարածքում Երթևեկության կանոնները խախտելու դեպքերով շահադիտական անձնական այլ շահագրգռվածությունից ելնելով աշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով հայտնաբերված վարչական իրավախախտումներն արձանագրելու փոխարեն ույլտերվաշ ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար իբր ընթարաջ գնալով վարորդների քննրանքին ավարվել նվազ տուգանք նախատեսող վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն կազմելու կամ մի քանի խախտումներից միայն մեկն արձանագրելու ինչպես եւ խախտումներն արձանագրելու Եղծ պատրանք ստեղծելու նպատակով քերի լրացված կամ առհասարակ չլրացված արձանագրության եւ որոշման ձևաթղթերը ներկայացրել է վարորդների ստորագրմանը։ Այնուհետև խաբեությամբ գումարներ հապշտակելու նախնական դիտավորությամբ վարչական ծուգանքները տեղում գանձելու կեղծ պատրվակով ճանապարհային երթևեկության կանոնները խախտած վարորդին ստացել է տարբեր չափերի գումարներ։ Վերօգնյալի կապակցությամբ ներքին անվտանգության վարչությունում նշանակված ծառայողական քննության յութերն ուղարկվել են հատուկ քնչական ծառայություն, որտեղ փաստի արդիվ հարուցում կրեական գործ հանգամանքները նախաքննությամբ պարզվում են ցանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով